Միշտ անում ենք, որ անձեռնոցիկ լինի, թուղթ լինի, դաժե զապաս ենք դնում, խոսող ջուրը միշտ կա, տաք, սառը ջուրը միշտ կա, ձմեռը տաք, ամառը սառը, փորձում ենք, որ հաճախորդները մեզանից գոհ մնան։ Տիկիննելին գազալցակայանում, որպես մաքրուհի աշխատում ի տարբերություն շատ գազալցակայանների, որտեղ բացակայում են նույնիսկ տարական սանիտարական պայմանները, այստեղ ամեն ինչ մաքուր է, ինչպես սպասասրահում, այնպես էլ սանհանգույցում։ Նստած ինձ մա սուրճ եմ խմում, կոլա եմ վերցրել խմում եմ, ինձ մա նորմալ լոսապրավկենանը մինչև կհաղորդի, որ ավարտվելա կգնամ։ Գազալցակայաններում տեխնիկական անվտանգության վերահսկողությունից բացի, որն իրականացնում է այնը, սուքարանների առկայության, դրանց սանիտարական վիճակի վերաբերյալ հսկողություն սահմանում է տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը։ Ըստ նախարարի, գազալցակայանների 90%-ի սանհանգույցները մեղմասած բարվոք վիճակում չեն։ Օրինակ, այս գազալցակայանում ոչ միայն սանհանգույցն է անավարտ մի շինություն, այլև սպասասրահ անշուկ ու կիսական վագոն տնակ է։ Եթե սպասարանը կա, ջեռություն պետք է ունի, որ մարդիկ սպասեն։ Այսօր ասենք ես մեն ամուսնուս հետ եմ, վաղը մեկը կգա երեխայի հետ, իհարկե երեխայի համար հարմար պայման չի, դրսում սպասի։ Այս գազալցակայանի աշխատակից Սուրեն Ծատինյանը նշում է, որ իրենց մոտ ստուգումների հաճախ են գալիս, թերություններ առայժմ չեն գրանցել։ Ասել են ես մեր քաղաքի կալոնկեքի միջին լավը սայան։ Առումով որ մաքրության տեսակետից բոլոր պահանջները կա զուգարաններում։ Քաղաքի վարչական տարածքում գործող 5 գազալցակայաններից եղանք 4-ում, դրանցից 2-ի դեպքում մեր տեսախցիկն արձանագրեց հակասանիտարական վիճակ, ինչպես սանհանգույցում, այնպես էլ սպասասրահում, իսկ մյուս 2-ի դեպքում պայմանները լավն էին։ Ըստ տարածքային կառավարման նախարարի, ստուգումների նպատակն այն է, որ հատկապես միջպետական ճանապարհներին գտնվող գազալցակայաններն ունենան սպասարկման բարվոք պայմաններ ու սանհանգույցներ։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։